Ռուսաստանից պետք է բերվել մոտ 80 հազար ընտրող։ Ըստ ձեզ դա որ քաղաքական ուժն է պլանավորում։ Տաշիրը։ Ինչպես։ Տաշիրը։ Ռուսաստանից պետք է բերվել մոտ 80 հազար ընտրող։ Ըստ ձեզ դա որ քաղաքական ուժն է պլանավորում։ Պարզ չի։ FSB-շնիկները։ Ինչպես։ FSB-շնիկներն են, չէ, պլանավորում։ Անուններ կարող եք նշել։ Չէ, ինչի նշել անուններ, բոլորը սա հասկանում են, չէ, ինչ է կատարվում։ Ռուսաստանից պետք է բերվել մոտ 80 հազար ընտրող։ Ըստ ձեզ դա որ քաղաքական ուժն է պլանավորում։ Իսկ ինչ ես ասում, որ քաղաքական ուժը կլինի։ Ես ձեր կարծիքն եմ ուզում իմանալ, ըստ ձեզ որ քաղաքական ուժ։ Եթե մեր Գարեգինի եղբայրը Էրզասը գտնվում է Մոսկվայի կենտրոնում, եթե մեր ընդդիմադիր, եթե ընդդիմադիր բառը մեղմ է ասված, մեր նախորդ իշխանությունների ներկայացուցիչները մեր պետականության ոչնչացման գնով, համաձուլման գնով ուզում են, որ Հայաստանը ինքնուրույն տեղի չունենա, նշանակում է մեր բանի ազգային ժողովի ընդդիմադիր ֆրակցիայի ներկայացուցիչները, ինչպես նաև մեր ձևով Սամվել Կարապետյանի, Տաշիր Սամոյի համախոհները, որ շատ են, դե գործարարներ են, չէ, մերոնք գնում են դեղ, ռուսի գնում են, ռուսաց ոտքը աշխատանք որոնելու։ Ես շատ նեղացած եմ Խաչատուր Աբովյանից, որ ասել է օրհնում է սահատը, որ ռուսի ոտքը որ մտնի Հայաստան։ Խերով չեղավ այդ ոտքը, ընդհանրապես խերով չեղավ։ Ռուսաստանից պետք է բերվել մոտ 80 հազար ընտրող։ Ըստ ձեզ դա որ քաղաքական ուժն է պլանավորում։ Պարզ չի դրա համար, ովքեր որ ռուսին են ուզում։ Ըստ ձեզ ով է պլանավորում։ Այդ ովքեր որ այդ ինչ են ասում, նու ընդդիմությունը ինչա։ Դրա Ընդդիմությունը։ Այո, միանշանակ։